նա սեր է ճառակում, սեր արվեստի նկատմամբ, սեր մարդկանց և հայրենի հողի հանդեպ։ Բնատուր պրոֆեսիոնալ մարդիկը ծանր վիրավորվել էր մարդում, բայց հաշմանդամությունը չընկճեց նրան, նա իր մեջ նոր տաղանդներ բացահայտեց։ Որպես արծաթագործ նա սքանչելի գործեր է ստեղծում, իսկ որպես ուսուցիչ երիտասարդ սերնդին է դասերակում։ Ես իմ մեջ ունեմ մի գաղափար, ինչ է նշանակում հայրենասիրություն։ Հայրենասիրություն չի նշանակում, որ դու պետք է պարտադիր զինվորական լինես և դու դառնաս հայրենասեր։ Հայրենասեր համարում է այն քաղաքացին, որը որ աղբ չի գցում փողոցը, հոգատանում է երկրի մասին։ Հայրենասեր կարող է լինել լավ ուսուցիչը, լավ մասնագետը, լավ շինարարը, լավ գյուղատնտեսը։ Դրանք բոլորը իրար շահկապված են ու ունեն հայրենասիրության մեջ վեհ գաղափար։ Ստեղից է սկսում հայրենասիրությունը։ Իրանք կարող են ամեն ինչ վստահել, ասենք ասեմ։ Ու ինքը շատ ազնիվ է, բոլորի հետ կարելի ասել, ինքը շատ ազնիվ է, իր այդ մաքուր սիրտը բոլորի առաջ կարելի ասել բաց է։ Սիրում է, որ ծանր պարտավորվածությունները, ծանր բեռ ինքը իր վրա վերցնի ու ինքը հաղթահարում այդ ամենը։ Եթե ես ունեմ հաշմանդամության խում, դա չի նշանակում, որ մենք պետք է ոչինչ չանենք, միայն մտածենք, որ մենք հաշմանդամ ենք։ Մենք պետք է սովորենք նոր մասնագիտություն, կարողանանք աշխատել, այս կյանքին նայել մի այլ տեսանկյունից։ Պետք է շենացնենք, պետք է արարենք, պետք է մշակենք հողը, միայն դրանով մենք կարող ենք մեր երկիրը շենացնել, պահել ու պաշտպանել։ Ինքը շատ հզոր տղա է եւ բավականին լավ հաղթահարեց ամեն ինչ ու ես հիմա հպարտանում եմ իրենով։ Հոգով ավելի շատ պինդ է ու իր համար կարելի ասել փակ դռներ, այսպես ասած, իր համար չկա, ինքը փորձում է ամեն ինչ հետաքրքրվել ու գնալ, թեպետ սխալ կլինի, ճիշտ կլինի, ինքը սիրում է, որ հետաքրքրվի, տնտղի։ Աշխատանքը ձեզ կատարում եմ, դասերս վերջացնելուց հետո, երբ որ դպրոցից դասերն ավարտվում են, իմ երկրորդ գործը, զբաղմունքը լինում է սա։ Ես այստեղ լիարժեք հանգստանում եմ, նյարդերս հանգստանում է ու բավականություն եմ ստանում ես գործից, մեծ հաճիքով եմ կատարում ես գործը։ Ամեն անգամ ես, երբ մի նոր զարդ եմ ստանում, մի նոր զարդ եմ սարքում, դա ինձ համար այնպիսի հաճույք է, որ նկարիչը նկարում է իր նկարը, հա, ստեղծումը։ Սա էլ է արվեստ, սա էլ է, բացի մասնագիտությունից, սա արվեստ է և շատ արվեստ է, շատ լավ արվեստ է։ Դարեր շարունակ եղել է ոսկերչությունն ու արծաթագործությունը և դարեր շարունակ էլ կլինի։ Ամեն անգամ, երբ պատրաստում եմ, ես ինձ լավ եմ զգում, այդ օրվանից, այդ պահից բավարարված եմ զգում ու մեծ սիրով եմ կատարում ես այդ գործը։ Ինքը լավ ձեր ունի, լավ էլ գործեր է կատարում, լավ աշխատանքներ է կատարում, ես էլ հիանում եմ իմ աշակերտի կատարած աշխատանքներով։ Աշխատելը, ինչ որ մի նոր բան ստեղծելը, դա գերագույն հաճույք է, դու դրանից մեծ բավականություն ես ստանում։ Երկու տարի հետո մեր դպրոցում ընդունվեցի աշխատելու, նորից հակահամազգեստ ու մեծ ցանկությամբ էլի, ճիշտ այս հիմա համարում եմ որպես պայստազորի սպա, բայց սպան երբեք հին չի լինում կամ սպան երբեք չի ավարտվում, սպան միջև եթե լինում է սպա, դու միջև քո կյանքի վերջ պետք է լինես սպա ու պատրաստես քո հայրենիքը, պետությունը պաշտպանելու։ Մեծ խանդավառությամբ է գալիս աշխատանքի շատ պարտաճանաչ է։ Սկզբում մտածում էի, որ դա իր զինվորական լինելուց է, բայց հետո երբ արդեն առիթներին, արդեն ոչ զինվորական համազգեստով, քաղաքացիական, երբ որ մենք շփվում ենք, ես հասկացա, որ ինքը նաև շատ պատրաստական, լուրջ և աշխատասեր երիտասարդ է։ Ներսես Ներսիսյանը ծնվել է Առատաշեն գյուղում, աշխատավորների ընտանիքում։ Մանկությունից նրան սերմանվել էր բարություն, պատասխանատվություն և հայրենասիրություն։ Եվ երբ եկավ մասնագիտություն ընտրելու պահը, նա զինվորականի ուղին ընտրեց։ Այստեղ ապրել եմ, այստեղ ապրելու եմ, այստեղ էլ կապրեմ։ Ինձ դուր է գալի ապրել Հայաստանում, ապրել այն հողում, որը որ քոնն է, առավելովս ապրել այն հողում, որ դու այդ հողի համար պայքարել ես։ Զբաղվել ենք հողագործությամբ, թե դպրոցական հասակում էլ, հա, դասերից հետո մի զբաղվել ենք հողագործությամբ, իմ ընտանիքը նույնպես զբաղվել է, հայրս միջով հիմա էլ զբաղվում է հողագործությամբ, ունեմ մեկ
եղբայր, սովորել եմ Գագի Գրիգորյանովան միջնակարգ դպրոցում։ Դպրոցում միշտ ինձ հետաքրքրել է նախնական զինվորական պատրաստությունը եւ կար ժամանակ, որ ես մեր հերոսների նկարները հավաքում էի առանձին թատրի մեջ էի կպցնում ու սերը ասենց որ ճիշտ ասեմ եկել է դրանից հայրենիքի նկատմամբ մեր հերոսների անցած մարտական ուղուց եւ դա եղել պատճառը, որ ես ընտրել եմ զինվորական մասնագիտությունը։ Սովորել եմ լավ եւ եղել եմ մասնագիտության մոտոհրաձիկ, մեկնել եմ առաջնագիծ ծառայության մարտական հերթապահություն իրականացնելու։ Պարտաճանաչա եղել միշտ։ Ես չեմ ասում ինքը առաջինն էր, բայց միշտ փորձում էր առաջինը լինել։ Իսկ դա մարդու աշակերտի մեջ շատ գնահատվում է։ Ուսուցիչը դա միշտ գնահատում է։ Եթե աշակերտը կարող է չփայլի այդ առարկայով, բայց փորձում է միշտ պարտաճանաչ եւ պատրաստ գալ դասերին։ Իսկ դա մեր ուսուցիչն է, մենք որպես մարդ շատ գնահատում ենք ու սիրում։ Կամավոր սկզբունքներով մեկնեցի ջրական ծառայությունը շարունակելու։ Նախ առաջի պատճառն էր իմ ջրական մեկնելու, որ այնտեղ անմիջապես մարտական հերթապահություն են իրականացնում եւ ես ցանկանում էի լինել այնց առաջի գծում։ Մասնակցել եմ ապրիլյան պատերազմին 2016 թվականին եւ 44 օրյա պատերազմին։ Փոխրամանատար եւ գումարտակի շտաբի պետ կապիտան Ներսիսյանը 44 օրյա պատերազմում առաջիններից էր, որ մարտի մեջ մտավ եւ ծանր վիրավորվեց։ Կես տարի անցկացրեց հիվանդանոցում, կորցրեց քայլելու ունակությունը, բայց բժիշկների ջանքերի շնորհիվ հաղթահարեց խնդիրները եւ նույնիսկ կարողացավ ոտքի կանգնել։ Ներսեսը մեզ մոտ ընդունվել է ոտնաթաթի ամպուտացիայով, ինքը չէր կարողանում քայլել ընդհանրապես սկզնական շրջանում, բայց թե պարապունքների, թե հետո պրոտեզավորման շնորհիվ ինքը շատ արագ վերականգնվեց եւ սկսեց քայլել։ Երկարատև բուժում անցկացվեց իր հետ, նաեւ պրոտեզավորվեց ինքը մեզ մոտ եւ բավականին շատ լավ սկսեց քայլել։ Այդ ամեն ինչը տեղի ունեցավ եւ մեր պրոֆեսիոնալ թիմի շնորհիվ եւ իր կամքի իր ցանկության շնորհիվ։ Ստացել եմ ականապատյունային վիրավորում ջրականի մարտական դիրքերում հոկտեմբերի 10-ին։ 4-ից 6 ամիս եղել եմ պարկած վիճակում, երկար ժամանակ էր, որպեսզի մտածես մտքերը թիմի վերես, ու այնտեղ ես շատ մտածեցի, ինչ կարելի անել հետագայում, եւ այդ պարագայում էր, այ ես իմ հույսը չեմ կորցրել, ես մտածել եմ, որ կարող եմ, ես քայլելու եմ, ես կարող եմ դրան հասնել։ Ու ես կամաց-կամաց այդ սայլակից միջև ձեռնափայտ այդ աշխատելով, ին վրա աշխատելով կարողանում եմ քայլել։ Բոլոր տղաներն էլ այստեղ նոր ընկերներ են ձեռք բերում, նույնն էլ ինքը այստեղ նոր ընկերներ ձեռք բերեց։ Ու հենց այդ ընկերների հետ էլ զրուցելով, շփվելով ես տեսնում էի, որ ինքը նրանց ոգևորում է եւ իր նպատակասլացությունը վարակում է նրանց, ինքը ոգեշնչում էր, այո, ոգեշնչում էր, որ այդ ուժը բոլորին հասանելի լինի եւ բոլորը շատ արագ վերականգնվեն ու դա ստացվում էր։ Երբ որ ես գնացել եմ զինվորի տուն, այնտեղ սովորել եմ կյանքին նայել ճիշտ, կյանքին նայել լավը, այնտեղ բոլորն են սովորել, այնտեղ առաջի աշխատողից մինչև վերջի աշխատող, հա տնորեն, բոլորը եղել են բարեամբուր մեր նկատմամբ։ Ճիշտ է, այլ բուժումս վերջացել եմ, այնտեղ էլ չեմ հաճախում, բայց միշտ ու կհիշեմ ու հիշելու եմ իրանց լավով, իրանց առած բարի գործը։ Ներսեսն այլևս չէր կարող զինվորական լինել, բայց նա չէր ցանկանում հաշտվել հաշմանդամության հետ։ Ուզում էր աշխատել եւ իր ապագան կառուցել։ Ներսեսը որոշեց յուրացնել արծաթագործի մասնագիտությունը, եւ դա նրան հաջողվեց փայլուն կերպով։ Նա դարձավ վարպետ եւ ստեղծեց գեղեցիկ գործեր։ Բացի այդ, Ներսեսը որոշեց զբաղվել երիտասարդ սերնդի զարգացմամբ, սերմանելու նրանց մեջ հայրենասիրություն, սեր աշխատանքի եւ մարդկանց հանդեպ։ Գերազանց կերպով անցնելով մրցույթը, նա դարձավ ռազմագիտության ուսուցիչ իր հարազատ դպրոցում եւ հիմա սովորեցնում է երեխաներին երկրի արժանավոր քաղաքացի լինել։ Իմ մոտ դրված էր մի խնդիր, հա, ինչ պետք է անեմ ես։ Որոշեցի սովորել արհեստ։ Սովորեցի արծաթագործություն։ Արծաթագործությունը սովորել եմ հիմնական ինքնուսուց, համացանցից օգտվելով։ Արծաթագործությունը սովորեցի, մտածեցի, համ իմ համար կլինի դա հոբի, համ կլինի զբաղմունք, արհեստա եւ ընտանիք պահելու միջոց, հա։ Եթե ինչ որ քո առաջ մի նպատակ դնում ես, դու դրան կարող ես հասնել, ուղղակի պետք է ցանկություն։ Իր այդ ոգևորությունը, իր աշխատասիրությունը, իր
լավատեսությունը, որ չի ընկճվել այդ իրավիճակից, դա էլ ավելի ինձ ուշտ էր, ոչ թե այդքան ես իրան ուշտ էի, սիրում եմ, որ ինքնուրույն անի ամեն ինչին, ձգտում եմ, որ ինքնուրույն հասնի իր նպատակակետին, իր աշխատասիրությամբ, թեպետ մեկ կողքից ուժ ենք տալիս, ոգևորում ենք իր մտքերը, իր առաջարկները, չեմ տեսել, որ ինքը անգամ ընկճվի էլ այդ իրավիճակից, իրա թեկուզ թեպետ մի քիչ տարբերակայլում սովորական մարդկանցից, դա երբեք ոչ ինձ, ոչ իրան չի խանգարել ու վստահ եմ, որ չի խանգարի։ Ես արծաթագործությունը մեծ հաճիքով եմ կատարում, ամեն մի դետալ սարքելուց բավականաչափ հաճույք եմ ստանում։ Բաբշե տենց է, եթե գործ անում ես սիրով, ունենում ես հաջողություն։ Ու երկատն էլ արծաթն էլ ինքը ազնիվ մետաղ է համարվում և իրանք էլ յուրահատուկ հատկություն ունեն։ Կարծում եմ նույնել հարաբերություններում կամ մարդկային փոխհարաբերություններում այդպես տարբերություն չկա, եթե ուզում ես ինչ-որ մեկի հետ շփվես, պետք է հասկանաս նրան, հա, առանց հասկանալու չես կարող այդ ամեն ինչը անել։ Սիրում եմ այս մասնակցության մեջ փորփրել, հարցնել, համացանցից օգտվել, ծանոթներին դիմել, որպեսզի ինձ ասեն ոսկերչության ու արծաթագության գաղտնիքները, դրանք էլ շատ-շատ են եւ մեկ անգամ չես կարող սովորես։ Պետք է տարիներով աշխատես, տարիներով ձգտես, որպեսզի հասնես մեծ բարձունքների։ Ամեն դեպքում հենց առաջի պայմաններից մեկը, որ ընտրել եմ հենց արծաթագործությունը, հա, բացի հաճույքով այդ գործը կատարելուց, ինքը ֆինանսական ապահովում է, հա, դրանով ես աշխատում եմ գումարը, հա, վաստակում եմ գումարը, եւ ձգտում եմ այս գործի մեջ էլի լինել առաջինը, հասնել բարձունքների, իսկ դա տարիների քրտնաջան աշխատանք է, դրա համար պետք ու կարծում եմ, որ ես հասնելու եմ, առաջ աստված ձգտելու եմ այնպես անեմ, որպեսզի լինեմ լավ մասնագետ հենց իմ գործում։ Եթե մի երիտասարդ այդքան մանր զարդեր ու այդքան գեղեցիկ զարդեր է պատրաստում, ուրեմն ունի նաև իր ուրիշ մի ներքին ներաշխարը։ Այս գործը սովորել եմ ինքնուսուց, բայց ունեմ մի շատ լավ մասնագետ, իմ վարպետը, որը որ ինչ հարցեր եմ ունենում, դիմում եմ իրան, վարպետ Մհերն է ինքը, եւ միշտ պատրաստ է ինձ օգնի ամեն հարցում աջակցի ու միչեւ հիմա էլ աջակցում է ինքը ամեն հարցում ինձ։ Եկել է իմ մոտ, ասել է, ուզում եմ ոսկերչություն սովորեմ, ես էլ իրար հետ պարապել եմ, տեխնալոգիկի պրոցեսները սովորացրել եմ, ինչ-որ արտադրությունը, ինչ-որ գործնեություն կա ոսկերչության մեջ, ես բոլորը իրան սովորացրել եմ, ինքներ գնացել են մի աշխատում է։ Որոշեցի մտնել դպրոց, հակնել համազգեստ ու արդեն ուրիշ ուղղությամբ սովորեցնել երեխաներին նախնական զինվորական պատրաստություն առարկան, որը որ շատ կարևոր է, շատ կարևոր է մեր երկրի ու պետության համար։ Ես մի գաղափար ունեմ իմ մեջ ու միշտ ասում եմ, հայրենասիրությունը հենց այնպես չի գալի, հայրենասիրությունը պետք է սերմանել ու դա պետք է անել ամենաառաջինը մանկապարտեզից եւ դպրոցից։ Այդ գաղափարով եթե մենք դասյակենք բոլոր դպրոցներում մեր երեխաներին, ուրեմն կունենանք շատ հստակ հասարակություն, որը պատրաստ է ամեն ժոպե, ամեն վայրկյան պաշտպանելու իր հայրենիքը։ Եվ դա ամեն հայի պարտականությունն է, ամեն հայի սուրբ խնդիրն է։ Օրինակ, դու ունենաս սեփական տուն, բայց քո տանը չապրես, գնաս ուրիշի տանը կամ բարեկամի տունը, դա երբեք քոնը չի լինի։ Իսկ քո սեփական տան մեջ դու քեզ վստահ ես զգում, գիտես, որ սա քոնն է, հա, նույնն էլ դա վերաբերվում է հայրենիքին։ Երբ դպրոցում առաջացավ նախնական զինվորական պատրաստություն առարկայի թափուր տեղի մրցույթ, երբ փաստաթղթերը բերեց Ներսեսը, մենք նույնիսկ սենց ամբողջ աշխատակազմով մի փոքր նաև ուրախ էինք, որ միգուցե Ներսեսին հաջողվի այստեղ դասավանդելու։ Եվ ասեմ, որի պատիվ իրեն բավականին լուրջ էր մոտեցել մրցույթին, սեպտեմբերի 4-ին դպրոցում կայացավ մրցույթ, որտեղ ինքը հաղթող ճանաչվեց, և արդեն իսկ այդ օրվանից ինքը համարվում է այս դպրոցի աշխատակից։ Հպարտանում եմ, որ դաս եմ տվել իրեն։ Իրոք հպարտանում եմ, որպես մարդ, աշակերտ, հպարտանում եմ 44 օրյա պատերազմում իր կատարած սխնանքի համար, հպարտանում եմ, որ ինքը իմ հետ է հիմա աշխատում, կամ ես եմ իր հետ աշխատում։
Եվ փորձում է այսօրվա տղաներին հայրենասիրություն սովորեցնել եւ կարգապահություն, որ շատ գովելի է, իրոք դա փորձում անել։ Եթե մի քիչ նեղն ենք ընկնում, մենք Ներսեսին ենք դիմում, Ներսես մեզից բանով օգնի, տղաները չարություն են անում։ Մենք շատ ենք ուրախացել, որ ինքը դպրոց է մտել մեր։ Իմ ուսուցիչներից, ուսուցչուհիներից նույն կերպ են ինձ սովորեցել, որ պետք է լինենք կարգապահ, լինենք լավագույն քաղաքացի մեր երկրի համար, ու հիմա ես ինքս արդեն աշխատում եմ դպրոցում, այդ նույն բաները ես աշակերտներին եմ ասում։ Պետք է լինենք կարգապահ։ Կարգապահությունը համար առաջի դերը նշանակություն ունի երկրի կայացման գործում։ Պետք է լինեն լավ քաղաքացիներ։ Իմ փորձով եմ ասում, երեխեք ասում, դուք պետք է լավ սովորեք, որպեսզի կարողանաք ձեզ գտնել այս 21-րդ դարում, որովհետև լավ սովորելով, խելացի մարդ լինելով, լավ մասնագետ լինելով միայն կարող եք գոյատևել կամ ապրել։ Ներսեսը կարողացավ ոչ միայն վերադառնալ ակտիվ լիարժեք կյանքի, այլև ընտանիք կազմեց։ Հիմա նորապսակներ Ներսեսն ու Նանեն միասին են իրենց ապագան կառուցում։ Նրանք երեխայի են սպասում, ուզում են շատ երեխաներ ունենալ, որոնց անպայման կդաստիարակեն հայրենիքի և ժողովրդի հանդեպ սիրով։ Վստահ է, որ ինքը շատ լավ է հաղթահարելու ու վստահ է, որ ինքը այս կյանքում իր տեղը հենց գտնելու է այդ վիճակով ու շատ արագ ես տեսա ինքը նոր մասնագիտություն ձեռք բերեց, ինքը նոր աշխատանքով սկսեց զբաղվել և շատ-շատ ուրախացա, երբ տեսա ինքը ամուսնացավ, հիմա իմացել եմ, որ բալիկ են ունենալու, առավել ևս ուրախ եմ շատ իր համար և իր ընտանիքի։ Կյանքում եղավ մի հատ մեծ փոփոխություն այդ վիրավորումից, այդ հիվանդանոցային պայմանից հետո։ Մեկ տարի հետո հանդիպեցի իմ երկրորդ կեսին, դա շատ պատահական ստացվեց ու իմ ընտրության համար ես հիմա էլ համոզված եմ, որ ճիշտ ընտրություն եմ կատարել։ Ամուսնացել եմ անցած տարի, կնոջս անունը Նանե է, իրան շատ սիրում եմ և վստահ եմ իգտել ինձ։ Ներսեսի մասին կասեմ, որ ամենառաջին հայացքից ինքը շատ մեծ տպավորություն է թողել, շատ բարի անձնավորության։ Ի սկզբանե գիտեի, որ արդեն ինքը վիրավոր է ու այդ փաստը ընդհանրապես չէր կարող կանգ առնել միտքս, ավելին ասեմ, ես ոգեշնչվեցի, ավելի պարտավորեցնող ինչ-որ նաև, ինչ-որ տեղ, հաճելի է իր հետ շփումը, մենք շատ նմանություններ ունենք իրար հետ, երևի այդ ամբողջ պատճառն է, որ այսօր արդեն ամուսիններ ենք ու շնորհակալ ենք Աստծուն երկուսս էլ, որ իրար գտել ենք։ Եվ երկու մտքեր մի ուղղության վրա են լինում, մի ուղղությամբ ենք նայում, դա արդեն ինձ թվում է մենք կհասնենք մեր նպատակակետին, որը դրված է ի վերուստ։ Պատրաստում եմ շատ երեխաներ ունենամ, տղա երեխաներ ունենամ ու բոլորին այնպես եմ դաստիարակելու, եթե իմ մասնագիտությունն էլ ամեն դեպքում չընտրեմ, բայց դառնալու են հայրենիքի պաշտպաններ, իմ երեխաները պաշտպանելու են իրենց հայրենիքը, ոնց որ ես, ու ինչու՞ չէ, թող իմ գործը շարունակեն, եթե իհարկե կցանկանան նրանք։ Ցուկամուկը արդեն մեր փոքրիկը, կարելի ասել, ճանապարհին է։ Իհարկե, շատ երեխաներ կցանկանանք ունենալ, որպեսզի մեր ազգը բազմանա, ավելի շատ հայրենասերներ, հայրենիքի նվիրված ընտանիքից ավելի շատ երեխաներ սերվեն և ինչու ոչ, նաև դառնան կյանքում պիտանի մարդիկ, ինչպես իրենց հայրը կլինի, իրենց հայրն է եղել։ Վստահ եմ, որ ինքը աստատ կլինի այն հայրը, որ նաև ինքն է երազում, որ լինի իր երեխաների դաստիարակություն, ես լիովին կարող եմ վստահել իրեն։ Երբեք չհանձնվել և շարժվել միայն առաջ, ահա Ներսես Ներսիսյանի կյանքի նշանաբանը, նա հավատում է իր ապագային և լիահույս է, որ բարգավաճելու է Հայաստանը և հանուն այդ ապագայի նա չի խնայում իր ուժերը։ Եթե հայ ենք, ապրում ենք մեր հայրենիքում, պետք է պաշտպանենք այդ հողը։ Իսկ ինչպես գիտենք, հողը պաշտպանելը, ազատությունը հեշտ չի, դրանք պետք է կարողանաս վաստակել, պետք է կարողանաս պայքարել։ Հանուն հայրենիքի պայքարը դա մեծ սուրբ գործ է, որը պետք է անի ցանկացած հայր, առավել ևս այս իրավիճակում, երբ հայրենիքը դժվար կացության մեջ է։ Ամեն հայ պետք է փորձի, պաշտպանի, ես հավատում եմ, ես միշտ լավատես եմ, որ լավ է լինելու։ Ինքը ամեն դժվարությունն է, ամեն ինչ որ խնդիր, եթե կա, ինքը սիրում է, որ այդ ամեն ինչը ժպիտով անի և ժպիտով անցնի անկախ ամեն ինչից, կստացվի թե չի ստացվի, ու Փառք Աստծո, իր մոտ ամեն ինչ ստացվում, ամեն ինչ լավ է ստացվում։ Ուրախ եմ, որ փորձությունները չեն խանգարել Ներսեսին և ինքը կարողացել է հաղթահարել այդ ամբողջը, հիմա սեր ու նվիրում է
տալիս երեխաներին, շատ լավ աշխատում է, դե գնում ենք դասալսումների, ուրախ ենք, պատիվ ունենք նման մարդու հետ աշխատելու։ Փառք ու պատիվ մեր բոլոր հերոսներին, ուրախ եմ, որ մեր հերոս տղաներից մեկն էլ այստեղ է աշխատում։ Պետք չի հուսահատվել, երբեք պետք չի ասել, վայ սենց ոնց կլինի, վայ խի, պետք է միշտ առաջնայենք, պետք է պայքարենք, պետք է ապրենք։ Կյանքը լի է իր փորձություններով, իր խնդիրներով, բոլորս պետք է պայքարենք այդ կյանքի համար։ Միայն պայքարելով կլուծվի հարցը, միայն պայքարելով, միայն ապրելով, և պետք չի ընդհանրապես հուսահատվել, խի այսպես եղավ։ Ամեն մութ տեղ ունի իր լուս կողմը, ու մի օր այդ լուս կողմը երբեք չի լինի, ես որ միշտ լինի մութ, մութ, միշտ մի տեղ, մի կետ կա, որ պետք է լուսավորվի, լուսավորողը առաջին ու առաջինը հենց մենք ենք։ Ես որպես տղամարդ, որպես հայ, պատասխանատվություն եմ կրում առաջինը իմ ընտանիքի համար, իմ հայրենիքի համար, և միշտ պայքարելու եմ, միշտ խոսալու եմ իմ հայրենիքից, ու ինչքան կարող եմ միշտ իմ դիմացինին, կոնկրետ այս պայն իմ աշակերտներին, միշտ փորձելու եմ իրանց սովորեցնել հայրենասիրությունը, թե ինչ է, թե ոնց պետք է պայքարենք ու ոնց է պետք պայքարել։ Քեզ ինչպես ես կոչեմ, հայրենիք իմ հայ, հայ քարեր, հայ խաչեր, անգամ ցավն է հայ ու հավերժ, միանուն դու ես իմ սրտում, Հայաստան աշխարհ, դու ես իմ սրտում, Հայաստան աշխարհ։